Ես եւս ողջունում եմ բոլոր հյուրերին ներկա գտնվելու եւ թեմայի նկատմամբ հետաքրքրություն դրսեւորելու համար։ Ես առավելապես կներկացնեմ ռազմագերիներին առնչվող խնդիրները դարձյալ հայ ատաչության կոնտեքստում, բայց կարծում եմ, որ հայերի նկատմամբ ատելությունը համընդհանուր և տևական քաղաքականություն է, որը ունի ամենաբազմազան դրսևորումներ, սկսած նրանից, որ պետության ներգրավվածությամբ պլանավորվում են ծանրագույն հանցագործություններ կյանքի, ֆիզիկական անվտանգության դեմ ուղղված, և իհարկե այլ դրսևորումներ, երբ հասարակական կյանքի տարբեր ոլորտներում հայերը ենթարկվում են խտրականությունների, օրինակ ակնհայտ փաստ է, որ նույն Ադրբեջանում երեխաների անուններ ընտրելիս արգելվում է հայկական անուններ դնելը, որովհետև հայկական անունները համարվում են Ադրբեջանի ազգային արժանապատվությունը վիրավորող կամ ոտնահարող։ Եվ այս քաղաքականությունը այնքան հեռու է ընթացել, որ նույնիսկ արմենաֆոբիայի տարերը արտահանվում են և սկսում են իրենց դրսևորումներն ունենալ այլ երկրներում, միջազգային կազմակերպություններում։ Օրինակ, բազմաթիվ դեպքեր են եղել, երբ միջազգային միջոցառումներին, դրանք կլինեն մշակութային թե սպորտային, Ադրբեջանը հրաժարվել է մասնակցությունից այն հիմնավորումներով, որ ներկա են նաև հայերը։ Եվ ես կարծում եմ, որ ադրբեջանական այս վարքագիծը անհրաժեշտ արձագանքի և հակակշիռների չի արժանացել, ինչը դրսևորումները ավելի կրկնվող և բազմերանգ է դարձել։ Ինձ համար զուտ փաստի մակարդակով ահազանգող է, որ խտրականության ծանր դրսևորումները խտացել և շատացել են Ադրբեջանի կողմից միջազգային կառույցների անհամակցության կոնտեքստում։ Եթե օրինակ մինչև 2000-ական թվականները միջազգային համագործակցությունը այլ մակարդակ էր գտնվում և մարդու իրավունքների հսկողական մեխանիզմների դերը ճանաչված չէր այս պետության կողմից, և կարծես թե դեպքերը չէին կարող պատշաճ արձագանքի արժանանալ միջազգային կառույցների կոնտեքստում, ապա 2000-ական թվականներից հետո իրողությունը բոլորովին այլ էր, մեծ հեռանկար բերեց Եվրոպայի խորհրդին անդամակցությունը, սակայն ցավալի է, որ այդ կառույցների առջև մարդու իրավունքների ոլորտում հանձնառություն ստանձնելով Ադրբեջանը շատացրել է միջադեպերի թվականակը։ Օրինակ, եթե մենք նայում ենք գլխատումների միջադեպերը, առաջին դեպքը հայի գլխատման արձանագրվեց 2004 թվականին, և դրանից հետո արդեն մենք 2016 թվականին ունեցանք 3 գլխատման դեպք, իսկ 2020 թվականի պատերազմում մենք ունենք 30 գլխատման դեպքեր, և իմ հարցադրումը թե մեր հասարակությանը, թե Ադրբեջանի հասարակությանը և թե միջազգային հանրությանը կլինի, որոնք էին այն նախադրյալները, որոնք նպաստեցին տարիների ընթացքում այդ դեպքերի քանակի աճին, ինչպիսի սխալներ են թույլ տրվել արձագանքի առումով, որոնք ոչ թե պատժել են վարքագիծը, այլ հավելյալ խրախուսող նախադրյալներ են ստեղծել, ինչի պայմաններում վարքը դարձել է կանոնավոր և պետության պրակտիկայի մաս։ Ես կարծում եմ, որ այն մեխանիզմները, որոնք գոյություն ունեն, բայց գործարկվել են կոնտեքստում, պարզապես արդյունավետ չեն եղել, և որոշ դեպքերում նաև տեսնում եմ մասնակցայինության աստիճան, օրինակ մենք այժմ ունենք ադրբեջանական հասարակության մեջ հերոսի կերպար,
դա այն անձն է, որը տարաբնույթ կյանքի հանգամանքներով երկրի սահմանների ներսում կամ սահմաններից դուրս կարողացել է ոտնձգել հայի կյանքի կամ այլ կենսական արժեքների շուրջ, և դա կատարել է հենց էթնիկ պատկանելիությունը հիմքում ունենալով։ Եվ այս կերպարը կերտվեց Սաֆարովի միջոցով, որը այժմ մոդելային է դպրոցական և մանկապարտեզային տարիքի, սակայն միգուցե այս կերպարի կերտումը անհնարին լիներ Ադրբեջանի իշխանությունների համար, եթե օրինակ տնտեսական գործոնի ուժով Հունգարիան չհամագործակցեր կոռումպացված ավտորիտար ռեժիմի հետ և չարտահանձներ Սաֆարովին։ Այսինքն մենք այստեղ հստակ տեսնում ենք, որ քաղաքական կամ տնտեսական նկատառումներով հեշտ համագործակցությունը Ադրբեջանի հետ ծնում է նորանոր երևույթներ, և ներկայումս էլ թեև այս խնդիրը գտնվում է նախարարների կոմիտեի ուժեղ հսկողության ներքո, միջադեպից արդեն շուրջ երկու տասնյակ անց ողջ գործիքակազմը այս կառույցները չեն գործադրում, որպիսի վերացնեն ձախողված հերոսի կերպարը ադրբեջանական հասարակության աչկերում և ազդակ տան, որ այդ հերոսները պատժելի են լինելու, և միջազգային հանրությունը ևս հանձնառություն ունի ապահովել պատժելիությունը հայերի դեմ տարաբնույթ հանցագործություններ կատարած քաղաքացիների համար։ Եվ բնականաբար, եթե մշտական հիմունքներով հնչեցվում են հակահայկական հայտարություններ և ակտիվ դեր է ունենում մեդիան, այստեղ ես կարևորում եմ, որ ադրբեջանական մեդիան հատուկ դերակատարություն ունի այդ քարոզը տարածելու և հանրային գիտակցության մեջ ամրապնդելու գործում։ Խտրականության ձևերը պետք է դրսևորումներ ունենային նաև պատերազմական կոնտեքստում, երբ լարումը մեծանում է և ատելության աստիճանը բնական կերպով մեծանում է։ Եվ այս ֆոնին մենք տեսել ենք բազմաթիվ պատերազմական հանցագործություններ, որոնք կատարվել են քաղաքացիական բնակչության դեմ և ինչու ոչ նաև ռազմագերիների, որոնք արդեն դարձել էին պաշտպանության տակ գտնվող անձինք։ Այն, որ այս խտրականությունը նաև բնաջնջման նպատակ ունի և որևէ կերպ քաղաքականությունը չի նպաստում խաղաղ համագոյակցությանը, փաստվում է նաև այն հանգամանքով, որ պատերազմի օրերին եղել են հայերի որոշ խմբեր, որոնք միգուցե իրենց հիշողությունների մեջ ունենալով Ադրբեջանի հետ համակեցությունը կամ օրինակ տարիքով, ֆիզիկական արատներով պայմանավորված որոշում են կայացրել դուրս չգալ, չփախչել իրենց բնակավայրերից և փորձել շարունակել կյանքը Ադրբեջանի հսկողության ներքո, և մենք ունենք մոտ մի քանի տասնյակ հայեր, մեծամասամբ տարեցներ, որոնց հիշողությունը այլ է, քան մեր սերնդինը, բայց իրականությունը ցույց է տվել, որ նրանցից որևէ մեկին չի հաջողվել ապրել։ Նրանք կամ սեփական բնակավայրերում սպանվել են դաժան մեթոդներով, ընդհուպ մինչև մարմնի մասերի անդամահատումներ, կամ այդ տարեցները, որոնք կամ ֆիզիկական արատ ունեցող մարդիկ, որոնք տեղաշարժման անգամ դժվարություններ են ունեցել, ոչ թե անվտանգային տեսանկյունից, օրինակ, ներկալվել են իրենց բնակավայրերում, այլ որոշ հաջողակների պարագայում գերեվարվել են, բայց գերեվարման ընթացքում կամ դարձյալ սպանվել են, կամ խոշտանգված հայրենադարձվել են Հայաստանին, ընդ որում շատ տարեցներ, որոնք ողջ հայրենադարձվել են, հետագայում նաև առողջական խնդիրների պատճառով մահացել են։ Սա ևս ցույց է տալիս, որ նույնիսկ լավատեսություն ունեցող հայերը
այնպիսի փաստերի են բախվում, որը դարձյալ ահազանգում է անվտանգային խնդիրները Ադրբեջանի հսկողության ներքո։ Հիմա անդրադառնամ ռազմագերիների խնդրին, կարծում եմ նախ խնդրահարույց էր այն, որ դեռևս ընթացող պատերազմի շրջանակներում հնարավոր չեղավ հումանիտար խնդիրների լուծումը, թեև այս կապակցությամբ նույն Միսկի խմբի համանախագահությամբ այլ երկրների աջակցությամբ որոշում կայացվեց ժամանակավոր հրադադարի հասնել հումանիտար խնդիրները լուծելու նպատակով, սակայն թեև մի շարք փորձեր եղան, դրանք ամբողջովին տապալված էին, և սրա ազդակը նա էր, որ անգամ ընթացող պատերազմի պայմաններում մարդասիրական խնդիրները չեն լուծվում։ Մենք այլ կոնֆլիկտներում տեսնում ենք, որ այս երկխոսությունը ավելի բարձր մակարդակի է, ես ինքս ուշադրությամբ հետևում էի նույնիսկ ռուս-ուկրաինական կոնֆլիկտում, որը ունի լարման մեծ աստիճան, դերակատարների լայն ներգրավում խնդրի բարդություն, այս մարդասիրական խնդիրների շուրջ նրանք ունակ են եղել երկխոսել։ Դա տեղի չի ունեցել հայ-ադրբեջանական հարաբերություններում կոնֆլիկտի ընթացքում։ Հիմա ինչ պատկեր ունենք կոնֆլիկտից հետո։ Մենք կոնֆլիկտից հետո դարձյալ տեսանք, որ նոյեմբերի 9-ի հայտարարության ոչ համապատասխան անհապաղ ազատ չարձակվեցին բոլոր երևարվածները, այսինքն Ադրբեջանը ոչ թե բոլորը բոլորի դիմաց սկզբունքը կիրառեց, ինչը հռչակված էր, այլ որոշակի գերեվարվածների և այլ կալանավորվածների վերադարձը երաշխավորելու համար հայկական կողմին տվեց մի թվականակ, որը իր գնահատմամբ համարժեք էր, համաչափ էր, որից հետո շարունակեց գերեվարվածներին պահել տարբեր պատրվակներով, ընդհուպ մինչև նրանց վերագրելով տարաբնույթ հանցագործությունների կատարում, հա, սկսած ահաբեկչությունից, վերջացած զենք կրելը կամ քաղաքացիական բնակչությանը համար վտանգներ ստեղծելը։ Երրորդ բացական զարգացում այս հարաբերություններում, որ խաղաղ պայմաններում եղան երևարման նոր դեպքեր, ընդ որում կարծես թե այս երևարումները տեղի էին ունեցել պայմանավորվածություններից դուրս, օրինակ խծաբերդի միջադեպն է մեր հասարակության մեջ շատ քննարկվում, որտեվ նաև այս միջադեպով 62 անձինք գերեվարվեցին, նրանք տեղակայված էին խծաբերդում և հին թաղերում, որը Հադրութի շրջանին է պատկանում, նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրման պահին այն գտնվել է Հայաստանի զորքերի հսկողության ներքո, և պայմանավորվածությանը համաձայն այդտեղ էլ պետք է շարունակեին մնալ հայկական զորքերը, սակայն հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հադրութը հանձնվել էր ադրբեջանական կողմին, ըստ էության քննարկումների առարկա է եղել Հադրութի շրջանին պատկանող այդ տարածքների հանձնումը Ադրբեջանի, և ի սկզբանե այնտեղ մարտական ծառայություն են իրականացրել հայ զինծառայողներ, որոնց ընդամենը չի թույլատրվել անցում կատարել Հայաստան։ Անկախ քաղաքական պայմանավորվածությունների գոյությունից հնարավորություն եղել է ապահովել նրանց ազատ անցումը, ընդ որում մենք ունենք փաստ, որ նույն տարածքում եղած այլ զինծառայողների այդ հնարավորությունը շնորվել է, նրանք զենքը վայր դնելով կարողացել են դուրս գալ և միանալ կանոնավոր բանակին, սակայն այս տղաներին, թեև տարաբնույթ խոստումների, այդ թվում ռուս խաղապահների ներգրավվածության խնդրի լուծմանը, չեն ապահովել և նրանց գերեվարել են, և ցավալի է, որ մինչև օրս այս խմբի որոշ տղաներ դեռևս պահվում են։ Այստեղ ևս մենք տեսնում ենք խտրական և չհիմնավորված մոտեցում,
Եթե իսկապես այդ տղաները ենթակա չէին հայրենադարձման, որովհետև նրանց վերագրվող անցագործություններ կան կամ կազմակերպական խնդիրներ կան, ինչպես է բացատրելի, որ խմբի առնվազն 2/3 պարագայում անհապաղ չէ, ուշացված, բայց վերադարձը հնարավոր է, իսկ մի մասը շարունակաբար պահվում է Ադրբեջանում. Այս անբացատրելի իրավիճակը ևս հիմնավորում է կասկած նառային, որ ռազմագերիների խնդիրը ընդամենը օգտագործվում է քաղաքական նկատառումներից ելնելով, նրանք պահվում են պատանդներ, գործիք են, որով ներազդում են Հայաստանի իշխանությունների նկատմամբ, որպիսի քաղաքական օրակարգի խնդիրները ավելի արդյունավետորեն լուծվել, և մենք տեսնում ենք որոշակի օրինաչափություններ, որ քաղաքական զարգացումներից առաջ հետո ազատ արձակման գործընթաց է լինում, և առանձին պայմաններում վերադարձը նաև միջոց է լավացնելու փոխհարաբերությունները միջազգային կառույցների հետ, այսինքն այդ միջնորդական առաքելությունների գործունեությանը կրեդիտ տալու մեթոդ է դարձել ռազմագերիների վերադարձը, և մենք այստեղ ունենք միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի կոպիտ խախտումներ, որովհետև ռազմագերիների հայրենադարձումը ուշացնելը, ձգձգելը, դա պատերազմական հանցագործություն է։ Այս պահին դեռևս 38 հաստատված գերիներ պահվում են Ադրբեջանում, զուտ թվային տեսքով նշեմ, որ շուրջ 150 գերիներ, հայ գերիներ այս ընթացքում հայրենադարձվել են, սակայն սա ամբողջական պատկերը չէ, կան գերեվարման հաստատված դեպքեր, շուրջ 80 դեպքեր ըստ մեր փաստահավաքության, որը Ադրբեջանի կողմից չի ընդունվում, չի հաստատվում, և այս 80 անձինք այժմ կարծում եմ ունեն բռնի հարկադիր անհետացվածի կարգավիճակ, նրանց ճակատագրերը անհայտության մեջ են, և նրանք ըստ էության գտնվում են իրավական պաշտպանությունից դուրս, ցանկացած կամայականություն կարող է այս անձանց նկատմամբ տեղի ունենալ, և մենք տեսնում ենք, որ միջազգային ջանքերը ավելի ուղղված են հաստատված գերիների վերադարձին, իսկ այս երկրորդ խումբը, որը առավել խոցելի է և լուրջ հետաքննություն պետք է առաջ բերի, անտեսվել է անկախ պատահածից, իսկ մեր փորձը ցույց է տալիս, որ մենք չենք բացառում նաև այս 80 անձանց շրջանակում նաև մասնական սպանությունները, դրանք պետք է համալիր, օբյեկտիվ հետաքննությունների արժանանան, և պետությունը պետք է ընտանիքներին ճշմարտությունը ներկացնի, հետևողական լինելով նաև մեղավոր անձանց պատասխանատվությունը ապահովելու հարցերում։ Այս երկրորդ հարցը, քննությունը ևս կարևոր է և կապ ունի խտրականության հետ, եղել են բազմաթիվ միջադեպեր, երբ հայերը օրինակ սահմանային հատվածներից առևանգվել են, հետագայում խոշտանգվել, սպանվել են, և այս գործերը քննարկվել են մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից, դատարանը ևս նկատել է մեկ օրինաչափություն, որ Ադրբեջանում սպանված հայերի միջադեպերը պարզապես չեն քննվում պետության կողմից, այսինքն պետությունը հայերի նկատմամբ կատարված արարքները չի դիտարկում որպես հանցավոր ապօրինի, և ջանքեր չի գործադրում եղելությունը բացահայտելու, մեղավորներին վերհանելու և պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ, և Եվրոպական դատարանը ունի ուղիղ ցուցում Ադրբեջանին հետաքննել բոլոր դեպքերը, նաև ուսումնասիրության առարկա դարձնելով էթնիկ մոտիվները, հանցագործության կատարման էթնիկ մոտիվները, բայց այս պարտականությունը հասկանալի է, որ Ադրբեջանի կողմից չի կանացվում, հատկապես ներկա աշխարհակաղակական պայմաններում, բայց սա նաև իրավական պահանջ է, և մենք հույս ունենք, որ նաև մեր միջազգային գործընկերների ջանքերով կարողանալու ենք պահանջել և պարտադրել, որպիսի կատարված միջադեպերը քննվեն և մեղավորները բացահայտվեն։
Ռազմագերիների վերաբերմունքի առումով հասկանալի է, որ սիստեմատիկ կերպով նրանք հոշտանգվել են, ենթարկվել են անմարդկային վերաբերմունքի, որում կարծես օղակները միատեսակ են գործարկել, որը դարձյալ խոսում է պետական քաղաքականության մասին, օրինակ բոլոր գերիները նախ գտնվել են ռազմական ոստիկանությունում, որից հետո տեղափոխվել են հատուկ ծառայությունների ազգային անվտանգության ենթակայության ներքո գտնվող վայրեր, որից հետո արդեն գտնվել են կալանավայրերում, և մենք դուրս ենք բերել օրինաչափություններ հարցաքննությունների, անմարդկային վերաբերմունքի, ներգրաված սուբյեկտների և այլնի մասով, ինչը նշանակում է, որ հստակ սիստեմ, մեխանիզմ է գործարկվել, և ոչ թե դա թողնված է եղել անհատական մոտեցումների, երբ դաստիարակության, կրթության և այլ հանգամանքներով մի դեպքում կարող էր վատ վերաբերմունք լինել, մի դեպքում այլ, այլ մենք ունեցել ենք միասնական մոտեցում, ինչը վկայում է դրա պլանավորման մասին։ Որոշ վերաբերմունք դարձյալ բացահայտում է հայերի նկատմամբ այդ արմենաֆոբիայի դրսևորումները, օրինակ պարզ օրինակ, երբ հայ ռազմագերին խնդրել է որևէ գիրք ընթերցելու համար, նրանք տրամադրել են գիրք, որը վերնագրված է հայ տերորիստները։ Սա պատահական չէ և գալիս է սպասարկելու բարձրաստիճան պաշտոնյաների այն հայտարարությունները, որ հայերը տերորիստներ են, հայերը բարբարոսներ են և այլ են։ Նույն կերպ ոտնահարվել են կրոնական իրավունքները, ինչը ևս վկայում է, որ կրոնական հանգամանքը ևս գործոն է եղել այս կոնֆլիկտում, օրինակ դարձյալ գիրք ուզելու պայմաններում նրանց տրվել է հուրան ընթերցելու համար։ Բոլոր կրոնական սիմվոլները վերցվել են և նրանք անգամ բացատրել են, որ դա նրանց անվտանգությունից ելնելով անհրաժեշտ միջոցառում է, որ եթե այլ վայրերում տեսնեն, օրինակ, խաչի առկայությունը, կրոնական գրքույկների առկայությունը, դա հարաբերությունների հավելյալ լարվածության կարող է հանգեցնել, ուստի ցանկալի չէ, և անգամ նրանց ներկայությամբ ոչնչացրել են կրոնական սիմվոլները, կրոնական պատկերները։ Ցավոք սրտի մենք ունեցել ենք անգամ դեպքեր, երբ կրոնափոխության ջանքեր են գործադրվել և բռնության հարկադրանքի ներքո փորձ է արվել հասնել անձի կրոնափոխմանը։ Այստեղ պատահական չէ, որ կան նաև նմանություններ Թուրքիայի քաղաքականության հետ, մենք ունենք նաև սկանդալային դեպք, երբ հայի երեխային անչափահասին հրապարակային եթերում փորձել էին կրոնափոխանել, և կարծես թե այստեղ մենք սինխրոնիզացված քաղաքականություն ենք տեսնում թուրք-ադրբեջանական հարաբերություններում։ Ես երևի սրանով եզրափակեմ, ուղղակի խիստ կարևորում եմ, որ այս միջադեպերի առնչությամբ լինի համարժեք արձագանք, և այդ արձագանքը լինի ոչ միայն հայտարարությունների կամ կոչերի մակարդակում, այլ այն զինանոցը, որին տիրապետում են պետությունները կամ միջազգային գործընկերները, նաև գործի դրվի հայ-ադրբեջանական կոնտեքստում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Սահակյան։